Մի քանի օր առաջ, ահա այս արագաչափի արձանագրած խախտումից ես տուգանվեցի 2000 դրամ արագության գերազանցման համար։ Բնականաբար դա ինձ հաճելի չէր, բայց փաստ է, որ բարձր արագությունը շատ ավելի վատ երևույթների կարող է հանգեցնել։ Մենք վարորդներս գոհ չենք լինի նաև շարժական արագաչափերից, մանավանդ որ չգիտենք, թե որտեղ պետք է արագությունը իջեցնել չնկարահանվելու համար։ Իսկ ինչ անել, որպեսզի չհայտնվենք դրանց թիրախում։ Ոստիկանությունն ասում է, Հայաստանի վարորդներն այնքան հնարամիտ են, որ գրեթե բոլորը գիտեն, թե որտեղ ինչպես պետք է վարել անշարժ արագաչափերի թիրախ չդառնալու համար։ Արդյունքում արագության գերազանցումն ու դրանից բխող հնարավոր վթարները կանխվում են միայն արագաչափին մոտ տարածքում։ Ճանապարհային ոստիկանության տեսուչի հետ գնում ենք ասվածի իսկությունը ճշտելու։ Սա մինչև արագաչափ հասնելու արձանագրումն է։ Առնվազն 3 ավտոմեքենա գերազանցում է սահմանված արագությունը, իսկ արձանագրող սարքի մոտ բոլորը դառնում են կարգապահ։ Տրանսպորտային միջոցները հասնելով արագաչափ սարքերին կամ նկատելով արագաչափ սարքերը զգուշացնող նշանները կտրուկ թույլատրում են իրենց արագությունը, հավասարացնելով թույլատրելի սահմանված արագությանը։ Ճանապարհային ոստիկանի հետ հետևում ենք նաև արագընթաց ճանապարհի երթևեկությանը։ Ոստիկանության ավտոմեքենա տեսնող վարորդները ընթացքը հասցնում են 60-ի այն դեպքում, երբ կարող են վարել նաև 89 կմ/ժ արագությամբ։ Սակայն անցնելուց անմիջապես հետո կտրուկ բարձրանում է արագությունը։ Նույն տրանսպորտային միջոցը ճանապարհի մի հատվածում պահպանում է երթևեկության կանոնները, մեկ այլ հատվածում ուղղակի խելքից դուրս, կարելի ասել, անհասկանալի խախտումներ են թույլ տալիս։ Ճանապարհային ոստիկանության պետի տեղակալը տվյալներ է բերում, թե ինչ աղետալի հետևանքներ է ունենում արագության գերազանցումը, մանավանդ երբ այն դառնում է անվերահսկելի։ Միայն հունվար ամսին 14 մարդ է զոհվել արագության գերազանցման պատճառով։ 2017-ի փետրվարին 6 մարդ է զոհվել ավտովթարից։ Այս տարի առաջին 1 շաբաթվա ընթացքում արդեն 6 զոհ կա։ Ոստիկաններն ասում են, վիճակագրությունն է պատճառը, որ գործի են դնում 2 տարի առաջ Հայաստան բերված շարժական արագաչափ սարքերը։ Նույն արագաչափ սարքն է իր պարամետրերով գրեթե, որոնք ունենք այսօր, այն անշարժ արագաչափերն են, ուղղակի տեխնիկական հնարավորություն կա դրանք տեղաշարժել մի վայրից մյուս վայրը։ Դա կազդի վարորդների աշխատանքի վրա, որովհետև նրանք այսպես ասած չեն իմանա, թե որտեղ է տեղադրված սահմանված արագաչափը, և նրանք ցանկացած տեղում կերթևեկեն սահմանված արագության, որպեսզի չնկարահանվեն։ Այսինքն ստիպում է, որպեսզի մարդիկ մտածեն, որ ամեն պահ, ամեն տեղ կարող է լինել արագաչափ, կարող է վերահսկվել երթևեկությունը, որը ի վերջո բերում է նրան, որ բոլոր վայրերում պահպանում են երթևեկության կանոնները։ Վարորդների մոտ առաջացող տրամաբանական հարցը. որքանով է օրինական նկարահանել մարդուն անկախ իր կամքից և իմացությունից։ Չէ՞ որ մի բան է ճանապարհային ոստիկանության ավտոմեքենան կամ փողոցում տեղադրված տեսախցիկը, այլ բան, երբ նույն փողոցի յուրաքանչյուր մեքենայի մեջ վարորդը փնտրում է իր ընթացքին հետևողների։ Միանշանակ օրինական է, և կասեմ ավելին, ամբողջ աշխարհում, զարգացած երկրներում այս գործառույթը իրականացվում է շատ վաղուց, մեզնից դեր տարիներ առաջ, և շարժական արագաչափերը հիմնականում բոլոր երկրներում կիրառվում են քողարկված կարգով։ Շարժական արագաչափերը հիմնականում աշխատելու են ծանրաբեռնված փողոցներում և հատկապես այն վայրերում, որտեղ վթարներն ավելի շատ են լինում՝ Թբիլիսյան խճուղի, Իսակովի պողոտա, Երևան Սևան Մայրուղի և այլն։ Ոստիկանները վարորդներին կոչ են անում փետրվարի 8-ից քողարկված արագաչափ փնտրելու փոխարեն մեքենան վարել սահմանված արագությամբ։ Վարորդները հակադարձում են. միշտ չէ, որ պետք է տուգանել, կարելի է զգուշացնել և բերել ճիշտ ուղու վրա։ Նաիրի Հոխիկյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոնտ։